Պահեր ա գալիս, որ ես ինձանից դժգոհում եմ։ Այ էն ոսպնյակի հետևում նստածը ինձանից շատ խելացի է։ Ավելի դժվար էր ձեր տարիներին աշխատել հեռուստատեսությունում, թե հիմա, չէ՞ որ այն ժամանակ հեռուստատեսության մուտքը կարծես թե համարում էին երկաթյա դռներ։ Փողոցից եմ մտել, ինձ համար ազատ մուտք էր, մտա ու մտա։ Հիմա ինչպիսի վերաբերմունք ունեք նոր սերնդի նկատմամբ, ովքեր աշխատում են կադրում։ Փողոցին հարիր ոճով եթերում չի կարելի հայտնվել։ Բանասիրականը չեմ ավարտել, բայց իմ հայերենը կատարյալ է։ Կյանքում ես ուրիշ եմ, երրորդ մասի ապերո տղա եմ։ Ինձ ժողովուրդը դրա համար ա սիրում։ Կարենը ինտելիգենտ, ես ապերո։ Երկու դեմք էինք, բայց երկուսս էլ մաքուր հայերենով էինք խոսում։ Այսինքն չէինք աղավաղում մեր լեզուն։ Ո՞րն է ամուր ընտանիքի հիմքը։ Սերը։ Ես հրաշալի ընտանիք եմ ունեցել։ Հիմա մի քիչ տխուր։ Գիտեք ինչ, իր հետ լավ էր։ Ընտանիքում ում դերն եք գերագնահատում, կնոջ թե տղամարդու։ Ասեմ, թե կհասկանաք։ Հայ պերսոնայում այս անգամ հյուրընկալել եմ Արտավազդ Եղոյանին։